Կուբինվեստը եւ Դալան տեխնոպարկը ազդարարում են պարտատոմսերի թողարկման մասին։ Նշանակալի իրադարձություն Հայաստանի ներդրումային շուկայում։ Հայաստանի առաջին տեխնոլոգիական եւ բիզնես կենտրոնը Դալան տեխնոպարկը հայտարարեց իր առաջին պարտատոմսերի թողարկման մասին, որոնց տեղաբաշխողը Կուբինվեստ ներդրումային ընկերությունն է։ Տեխնոլոգիական այս կենտրոնը եզակի է լինելու ոչ միայն մեր երկրում, այլև տարածաշրջանում։ Դալան տեխնոպարկի բաժնետեր Արտակ Անդրեասյանը վստահեցնում է, կստեղծվի գերժամանակակից ինժեներական լուծումներով նոր հարթակ, հագեցած բազմաֆունկցիոնալ ենթակառուցվածքներով։ Կենտրոնում կգործեն սպորտային հատված, հանրային սննդի, առևտրի կետեր, լողավազան, սպասարկման ծառայություններ եւ այլն։ Մենք նախատեսում ենք նոր խոսք ասել, քանի որ ինքը Դալանը նոր խոսք է մեր տնտեսության մեջ, ինքը նոր խոսք է ընդհանրապես բիզնեսի կազմակերպման մեջ։ Մոտ 3000 նոր աշխատատեղով այս կենտրոնը նոր մոտեցում է շուկայում։ Այն կառուցվում է միջազգային LEED եւ BOMA ստանդարտներին համապատասխան, ապահովելով էներգոարդյունավետություն, խելացի կառավարման համակարգեր եւ շրջական միջավայրի պահպանություն։ Դալանի հիմնական ասելիքը լինելու է հետևյալը. մեկ հարկի տակ համախմբել ամենատարբեր բիզնեսների, ոլորտների ներկայացուցիչներին, ստեղծել ենթակառուցվածքներով հագեցված միջավայր, որտեղ որ մարդիկ կարողանան ազատ գործել, ստեղծագործել, ծավալել իրենց գործունեությունը, սկսած հասարակ ներդրողից, վերջացրած ամենաբարդ մտավոր աշխատանք պահանջող գործունեությունը։ Նախագծի ընդհանուր ներդրումները հասնում են մոտ 162 միլիոն ԱՄՆ դոլարի։ Ունենք դրամային եւ ԱՄՆ դոլարով արտահայտված պարտատոմսեր, որոնց ծավալներն են 2.5 միլիարդ դրամ եւ 10 միլիոն ԱՄՆ դոլար։ Դրա եւ դրամային եւ դոլարային պարտատոմսերը թողարկվել են 36 ամիս ժամկետով, այսինքն 3 տարի մարման ժամկետ ունեն։ Պարտատոմսերի տեղաբաշխումն իրականացվում է 2025-ի նոյեմբերի 10-ից մինչև 2026-ի փետրվարի 10-ը։ Անվանական արժեկտրոնային, այսինքն կուպոնի, հա, այսպես ասած, արժեկտրոնի եկամտաբերությունը դոլարային պարտատոմսերի դեպքում 8.75%, դրամային պարտատոմսերի դեպքում 13.5%։ Դալան տեխնոպարկի շինարարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2026 թվականի վերջին։ Այնուհետև կենտրոնը մուտք կգործի շուկա շենքով, որը խոստանում է դառնալ Երևանի այցեքարտերից մեկը։ Պարտատոմսերը հնարավոր է ձեռք բերել kubinvest.am կայքում։